Վայլույս ենք ասում մեր շատ սիրելի լորեցիներին, մեր ամանորի առաջին եթերն է, մաղթում եմ ձեզ նոր ձեռքբերումներ, նորանոր հաջողությունների տարի լինի, սկսենք բարձր տրամադրությամբ, մենք էլ տաղավարից ապահովենք ձեր այդ գեղեցիկ առավոտները, տեսնեմ ինչ բարեմաղթանք ունի նաև իմ գործընկերը։ Այո, ես էլ եմ միանում եմ գործընկերոյի բարեմաղթանքներին, հարգելի հեռուստատեսողներ, բայց ի դեպ նշեմ, որ ես արդեն եղել եմ եթերում։ Մեր համատեղ, այն եթերներ, որովհետև հեռուստատեսողը ասի կարող է, սրանք շուտ այնպես մտածել են այս ամենին, չէ՞, հետո նոր հիմա ասում են, այ բռնվեցիք։ Հարգելի հեռուստատեսողներ, շնորհակալություն ընտրության համար, ասեմ, որ մեզ կարող եք դիտել նաև on-line տարբերակով www.fortunatv.com-ով, կամ եթե բաց եք թողել, կարող եք դիտել մեր YouTube-ի պաշտոնյական տիրույթում, գրում եք բաց սենյակ, հետո ամենից ակտիվը եւ վերում է եւ նայում եք։ Մի խոսքով, եթե ցանկություն ունեք, ոնց է լինի, կարող եք գտնել մեզ եւ տեսնել։ Եվս մեկ անգամ բարելույս եւ շարժվենք առաջ, տեսնենք ինչեր ենք ներկայացնելու այսօր եւ ինչ հատուկ եւ նշանակալիցոր է այսօր։ Այո, անցնենք առաջ էլի բարեկամներ, տեսնենք ինչ հետաքրքիր ազդեցություններ են ունենում մեր կյանքում եւ ինչպես է մեր ուղեղը արձագանքում աշխարհին։ Եվ առաջինը, որ ուզում եմ ներկայացնել, դա ասում է, որ մյուսներին առհասարակ շրջապատին դուր եք գալիս այն ժամանակ, երբ որ կատարում եք ավելի շատ սխալներ։ Ինչպես է սա կատարվում, ուրեմն փորձում է սա ապացուցված, ասվում է, որ լիարժեք պարտության էֆեկտ է եւ փորձարկումների արդյունքում, երբ որ սուրճ են խմում աղջիկները, այսպես ամբողջի մեջ, եւ ասում է, որ ավելի շատ ուշադրության են արժանացել այն աղջիկները, ովքեր այդ սուրճը թափել են։ Եվ հետաքրքիր է, որ ոչ թե նրանք, ովքեր որ այսպես շատ զգուշ կոկիկ փորձել են այդ սուրճը խմել, այլ նրանք, ովքեր այսպես անփութորեն թափել են։ Այդպես ուշադրություն են գրավել, եւ կա հետաքրքիր մի այսպիսի բան, որն ասում է, մեծ սպասումները նոր իրականություն են ստեղծում, երբեմն էլյուզիա է ստեղծվում իրականության եւ ոչ իրականության հետ, որովհետեւ մի պրոֆեսոր, որի անունը հոգեբան Ռոբերտ Ռեզանտ էր, նա այսպիսի մի փորձ անցկացրել դպրոցում, վերցրել է պատահական երեխաների այսպես անազգանումներ եւ ցուցադրել է ուսուցիչներին եւ ասել է, որ ես փորձ եմ կատարել եւ նրանց մոտ գրանցվել է բարձր IQ, այսինքն մտածելակերպի զարգացածության այսպես մեծ ցուցանիշ, եւ այդ թուղթը տվել է ուսուցիչներին, ազգանունների, հետո տարեվերջում նկատվել է, որ հենց այդ երեխաների մոտ գրանցվել է ամենաբարձր ցուցանիշները, դա նրանից է գալիս, որ ուսուցիչների մոտ դրանք եկել են եւ նրանք մտածել են, որ իրոք այս երեխաների մոտ բարձր է գիտելիքները, սպասենք նրանց, որ ավելի հետաքրքիր այսպես ուսումնասիրություններ կատարենք, նրանց հետ ավելի շատ զբաղվենք, նրանք ավելի ինկուզեն նրանք, եւ վերջում տարեվերջում այդ երեխաները իրոք ունեցել են բարձր ցուցանիշ, բայց դա եղել է սպասումներ, որը դարձել է իրականություն։ Իսկ ահա հաջորդը ասում են, որ որքան մեծ է ընտրությունը, այնքան հավանական է, որ մենք դժգոհ ենք լինում այդ ընտրությունից, այսպես կասկածում ենք, ինձ թվում է իմ հետ կհամաձայնեն բոլոր աղջիկները, որովհետև եթե մենք գնում ենք գնումների, դա լինի ինչ որ մի իր լինի կոշիկ, հագուստ կամ չգիտեմ ինչ որ մի բան, ընտրությունը մեծ է, մենք վերջնական կատարում ենք այդ ընտրությունը, բայց վերջի վերջո դա տանում ենք տուն եւ մտածում ենք ինչու հենց այդ, միգուցե այն մյուս ավելի լավը լիներ։ Չգիտեմ տղաների մոտ ինչպես է, թաթոլ, բայց աղջիկների մոտ ինձ թվում է այդպես։ Թվում է աղջիկների մոտ տարբերվում է, որովհետև տղաների մոտ դա այդքան էլ չի համարվում։ Ձեր ընտրությունը միշտ կայուն է։ Դե, եթե օրինակ հատկապես ես, օրինակ եթե ես գիտեմ, որ ինչ եմ ուզում անել, ես գնում եմ հենց այդ բանը, գնում եմ եւ գնում եմ տուն։ Իսկ աղջիկների մոտ դա մի հատ այստեղ շրջելն է, հետո մի հատ նայելն է, մի հատ համեմատելն է, մի հատ։ Այո, սիրելիներ, սա կոչվում է պարադոքսալ ընտրություն, այսինքն այս հետաքրքիր ձևով է, ուրեմն մեր ուղեղը արձագանքում աշխարհին։ Եվ որքան շատ մարդ եք տեսնում եւ որքան դուք շատ մարդ այսպես կիմանա, որ դուք օգնության կարիք ունեք, այնքան հավանականությունը փոքր է, որ դրանք ձեզ կօգնեն, որովհետեւ գիտնականներ, հոգեբաններ Բիբի Լանտը եւ Ջոնի Դարլինը հետազոտություններ են անցկացրել եւ նրանք տեսել են այն մարդիկ, ովքեր ունեն օգնության կարիք եւ դրանք հիմնականում փնտրում են ամբողջի մեջ, հավանականությունը շատ քիչ է, որ նրանց օգնում են, որովհետեւ բոլորը մտածում են, որ ինչու ես պետք է օգնեմ, այ կողքինս կօգնի, նա մտածում է, որ ինչու ես կօգնեմ, որ նա կօգնի, եւ կա այսպիսի մետակրքիր փաստ, որ ասում են բոլոր նրանք, ովքեր ավտովթարի են ենթարկում հետիոտին, հիմնականում փորձում են խուսափել օգնությունից, որ մտածելով, որ ոստիկանությունը կամ շտապօգնությունը կօգնի նրանց, բայց եթե դրանք լինում են այնպիսի դեղերում, որտեղ օգնությունը մտածում են, որ օգնությունը այդքան էլ շուտ չի հասնի, կամ ընդհանրապես մարդիկ չկան, ովքեր կզանգեն օգնության հասնելու համար, նրանք գնում եւ օգնում են, դա գալիս է նրան, փաստում է նրան, որ պետք է օգնություն փնտրել ոչ թե ամբողջի մեջ, որովհետեւ բոլորը մտածում են, որ ինչու հենց ես, մի եկ ուրիշը կօգնի, այլ պարզապես կոնկրետ ֆիքսված գնում ենք օգնության ենք կանչում հենց նրան, ով որ մտածում ենք, որ կարող է մեզ օգնել։
Այո, այս էլ ներկայացրեցինք հետաքրքիր տարբերակներ, հուսով ենք մի փոքր կարողացանք ձեր բարելույսը ապահովել հետաքրքիր ինչ-որ նյութերով։ Ձեզ էլ առաջարկենք գեղեցիկ երաժշտական տեսահոլովակ, որից հետո նորից կվերադառնանք տաղավար։ Սիրելիներս, անցում ենք կատարել մեր երկրորդ բաժին, և այսօրը հունվարի 15-ը Վիկիպեդիայի օրն է նշվում տարբեր աշխարհում, իսկ Վիկիպեդիան, իհարկե, բոլորս էլ օգտվում ենք համակարգչով, ինտերնետի միջոցով Վիկիպեդիայից, մինչդեռ պետք է գնանք եւ հանրագիտարանների միջոցով փորձենք գտնել ինչ-որ հետաքրքիր կամ կարևոր նյութեր, ինտերնետի միջոցով կարող ենք շատ արագ այս բազմալեզու հանրագիտարանային ինչ-որ համակարգից օգտվել։ Վիկիպեդիան հովանավորում է ինչ-որ շահույթ չպետա չհետապնդող Վիկիպեդիա հիմնադրամը, հենց անունը Վիկի արմատով կոչված է շատ արագ, այսինքն արագ միջոցով կարողանում ենք օգտվել մեր ուզած նյութերից, իսկ սա իր մեջ պարունակում է շուրջ 30 միլիոն հոդվածներ տարբեր լեզուներով, տարբեր թեմաներով, որի մեջ ընդգրկվում է 193,138 արդեն հայերեն տարբերակներով, ինչ-որ վերնագրերով թեմաներ։ Իսկ մինչև 2001-ից 2007 թվականը արդեն այստեղ գոյություն ուներ 285 անկախ լրիվ առանձին լեզվական տարբերակներ, այսինքն մինչև արդեն 7 թիվը կարողացել էր բազմաթիվ թեմաներ ընդգրկվել սրա մեջ։ Սա ստեղծվել է ազատ մարդկանց կողմից և իհարկե ամենաշատ այցելվող էջն է այս էջը, և օրական փաստորեն 80 միլիոն մուտք է կատարվում այս կայք։ Շատ լավ է։ Ինչպես արդեն իմ գործընկերին նշեց, հարգելի բարեկամներ, Վիկիպեդիան պարունակում է մոտավորապես 30 միլիոն հոդված, որից ավելի քան 4 միլիոն 300 հազարը դրանք հիմնականում անգլերեն լեզվով են, իսկ մնացածը արդեն բաժանվում են, ինչպես դու նշեցիր, հայերեն, անգլերեն, ռուսերեն, մի խոսքով մնացած այլ տարբերակներին։ Ինչպես է աշխատում, 2001 թվականի հունվարի 15-ից է սկսել աշխատել, ինչպես արդեն նշեցինք, եւ հանրագիտարանն աշխատում է Վիկի այսպես կոչված համակարգչային տարբերակով, որը ծրագիր է, որը աշխատում է հենց այդ տարբերակով, եւ ինչով է գնահատվում այս Վիկիպեդիան, հարգելի բարեկամներ, նրանով, որ այնտեղի բոլոր հիմնական նյութերը հենց գտնվում են ազատ դաշտում, և դու կարող ես ազատ օգտվել առանց ինչ-որ գրանցվելու կամ SMS-ի կամ չգիտեմ ինչ-որ մի այլ տարբերակով, այլ պարզապես կարող ես ազատ գտնվել։ Բայց կա նաև հետաքրքիր մի փաստ, այ օրինակ կան, չէ՞, արդեն մարդիկ ասում են, որ հա, դե լավ, Վիկիպեդիան է ասել, բայց դա չի նշանակում, որ այնտեղ, որովհետև այն մարդիկ, ովքեր նաև այնտեղ բան են ներբերում, կարող է նաև լինել սուտ։ Դա այդքան էլ այդպես չէ, հարգելի բարեկամներ, որովհետև այդ համակարգը թույլ է տալիս միայն այն ճիշտ ճշգրիտ բաներ օրինակ մտցնել այնտեղ, եթե կան չորտարեգրություններ, թվագրություններ կամ առանց դեպքեր, նրանք անպայման այնտեղի այսպես ռեդակտորների կողմից դրանք ստուգվում, ճշտվում, հետո նոր տեղադրվում է։ Դրա համար էլ, երբ որ դուք ինչ-որ բան եք ներբեռնում, միանգամից այդպես չի ցույց տալիս, այլ պարզապես խնդրում են ձեզանից 1 օր կամ մի քանի ժամ կամ մի քանի րոպե, որից հետո նոր արդեն դուք կարող եք տեսնել ձեր դրոց այսպես նյութը, տեղ է գտել Վիկիպեդիայում, թե ոչ։ Այս էլ հետաքրքիր փաստ Վիկիպեդիայի մասին։ Այո, թե ինչ խնդիրների առաջ է կանգնում նաև Վիկիպեդիան, առաջարկենք վարսարդարման գեղեցիկ տեսակներ, կվերադառնանք և կշարունակենք տեղեկանալ նրա մասին։ Հարգելի բարեկամներ, ինչպես արդեն իմ գործընկերին խոսացավ, իսկ եթե նա մի բան խոստանում է, մենք չենք կարող չկատարել, խոսելու ենք նորից Վիկիպեդիայի մասին, բայց այս անգամ ավելի շատ նրա խնդիրների, թե ինչ խնդիրների մասին, ինչի հետ է պահվում և ինչեր կարող ենք մենք ընկնել դրա տակ և ինչ հնարավոր է լինել, որպեսզի մենք խուսափենք դրանից։ Իհարկե ազատ դաշտ է, որտեղ մենք կարող ենք անպայման տեղ գտնել, վերցնել, խմբագրել, դնել կամ չգիտեմ ինչ, հարգելի բարեկամներ, խոսքով ազատ դաշտ է, որտեղ դու կարող ես պարզապես copy paste այսպես կոչված անել և վերցնել, խմբագրել, օրինակ ուսանողների մոտ հիմնականում շատ են պատահում, երբ որ նրանք ռեֆերատներ են գտնում և այսպես copy paste են անում, տանում են տալիս են իհարկե իրենց ուսուցչին, ուսուցիչը դա իհարկե դա գնահատում է, տեսնում է և տեսնում է, որ նրանք այսպես արտագրել են և չի ընդունում։ Ինչ պետք է անել դրա համար և ինչպես կարելի է զերծ մնալ այդպիսի խմբագրություններից, դա պարզապես դա Վիկիպեդիան չի կարող այդ ամեն ինչը սուբյեկտիվ հենց ձեզ համար կատարել, դուք պետք է պարզապես ուշադիր լինեք և մինչև այդ copy paste անելը պարզապես մի հատ ընթերցեք, ձեր պրիզմայով անցկացնեք, հետո նոր հանձնեք թղթին կամ պարզապես հենց խմբագրություն անեք հենց այդ տեքստի վրա, բայց ոչ թե պարզապես վերցնեք copy paste անեք եւ այնտեղ չկարդաք եւ չտեսնեք, որ տակը գրված օրինակ իմ անունը, որ Թաթուլն է այդ ամեն ինչի հեղինակը եւ այդպես տանեք տակ նրանց։ Զերծ մնալու համար այդպիսի խնդիրներից Վիկիպեդիան կոչի անում, որպեսզի դուք պարզապես մի եկ անգամ գոնե ձեր պրիզմայով անցկացնեք, հետո նոր հանձնեք թղթին կամ պարզապես տանեք ներկայացնեք ինչ-որ մեկին կամ տեղադրեք այլ կայքերում։
Այո, իսկ ինչ վերաբերում է խնդիրներին, քանի որ ի տարբերություն այլ կայքերի, Վիկիպեդիան հենց անվճար կայք է իրենից ներկայացնում եւ բազմաթիվ խնդիրներ է ունենում։ Այդ խնդիրներից մեկը կոչված է, այսպես ասած, վանդալիզմ անունով։ Վիկիպեդիան թողնված է այնպես, այսպես չեզոք կարգավիճակով, այսինքն այնտեղ առաջադրված եւ տեղադրված նյութերը եւ համակարծիք են լինում եւ տարակարծիք։ Այսինքն այնտեղ կարող են ինչ որ մեկը վատություն անելու կարգով մտնի եւ շարունակի սխալ տեքստով, եւ հետագայում նա իհարկե ասում է, որ կարողանում են ռոպեների ընթացքում ուղղել այդ սխալը, բայց ամեն դեպքում ասվում է, որ հին հանրագիտարաններում ավելի ճշգրիտ է լինում, եւ ինչքան էլ լինի նորացված տարբերակով էջեր, կայքեր, բնականաբար ինչ որ սխալներ գտնվում է յուրաքանչյուր էջում։ Այո, ձերս մնանք կեղծիկներից, իհարկե հենց առաջինը հենց դուք պետք է ձերս մնաք նրանից, որպեսզի չտարածեք կեղծիկներ։ Ամեն ինչ սկսվում է կարգապահությունը, սկսվում է հենց ինքդ քեզանից, եթե դու կարգապահ ես, ինձ թվում է արդեն դա ինչ որ մի մասնիկով ազդել ես դրա վրա։ Անցնենք առաջ, ինչ ենք առաջարկում։ Այո, մեր գործընկերուհի Անին տեսնենք, ինչ է ձեզ ներկայացնում, նորից վերադառնում ենք տաղավար։ Ողջույն։ Կարծես թե արդեն բավականին նորաձև է դարձել կինոասպարեզի զգալ երկի ասպարեզ, իսկ երկից գնալ կինոյի ասպարեզ, գնալով ավելի շատ երկի երգչուներ են սկսում նկարահանվել տարբեր ֆիլմերում։ Հիմա էլ Բիոնսեն որոշել է նոր ֆիլմ նկարահանել։ 34-ամյա երգչուհին մտադիր է ֆիլմ նկարահանել Սարտի Բարտմանի, ամբողջ աշխարհին հայտնի իր կառուցվածքով ստրկուհու մասին, որին 19-րդ դարից հարավային Աֆրիկայից բերել էին Եվրոպա և ցուցադրում էին ֆրիկ շոուների ընթացքում։ No, my baby. Դեռ ավելին, Բիոնսեն ցանկանում է հենց ինքը խաղալ գլխավոր դերը։ Նա ցանկանում է, որ Հոլիվուդում իրեն համարեն լուրջ դերասան։ Սակայն հատկանշական է այն փաստը, որ հարավային Աֆրիկայի հանրապետության իշխանությունները չեն աջակցում Բիոնսեին։ Նրանք համարում են, որ երգչուհին արժանի չէ պատմելու Սարտի Բարտմանի պատմությունը։ No, my baby. Սարտի Բարտմանը կամ Սև Վեներան աֆրիկյան հոտենտոտների ցեղի ներկայացուցիչ էր։ Նրա անբնական կառուցվածքի պատճառով Բարտմին նրա կամքին հակառակ ցուցադրում էին հանդիսատեսին մշտապես ուսումնասիրում։ Հարավային Աֆրիկայի Հանրապետությունում նրա պատվին մի շարք օբյեկտներ են անվանակոչել։ Նրանք, ում տանը կան փոքրիկներ, շատ լավ կհասկանան մեր այս ֆոտոշարքը։ Ամանորյատոներ և երեխաներ, սրանից կարող է ստացվել ամեն ինչ, խառնաշփոթ, բայց ոչ տոներ, այն էլ մեծահասակների համար։ Երեխաների համար ամեն ինչ շատ պարզ է, տեսնում եմ նպատակը, չեմ տեսնում խանգարող ոչինչ։ Երբ տանը հայտնվում են փոքրիկներ, ամեն ինչ շրջվում է գլխի վայր, նույնիսկ տոնածառները։ Ահա թե ինչպես են դիմավորել մի շարք տներում ամանորը, փոքրիկների հետ միասին, դիտենք։ No, my baby, I'm falling down with my love. My baby, you can't force from this joy, my baby, and I don't care what they say, my baby, I owe all of them mine, no. My baby, I'm falling down with my love, my baby, you can't force from this joy, my baby, and I don't care what they say, my baby. Սիրելիներս, մեզ արդեն միացել է մեր գործընկերուհի Գայանեն, ողջունում ենք քեզ։ Սիրով ողջունում եմ ձեզ։ Դու ինչպեսի դրամատրություն ունես, Գայանե։ Ձեզ հետ միշտ լավ է լինում։ Եվ տեսնենք ինչի մասին ենք այսօր խոսելու, ինչով ենք օգտակար լինելու մեր հյուրստատուն։ Այսօր կխոսենք այն մասին, թե ինչպես պետք է ճիշտ ծնվել, ինչքան կալորիականություն պետք է հավաքել, այսպես հետ տոնական այսպես շրջանից է, չէ՞։ Իհարկե, աշխատում եմ այնպիսի նյութերից ես մատուցել նաև հեռուստատիտողին, որպեսզի մի փոքր կոնե օգնած լինեմ հետ տոնական այս շրջանում։ Մենք շատ հաճախ իհարկե շատ կալորիաներ ենք ընդունում, ավելի շատ քան հարկավոր է, եւ չեն կարողանում այդ էներգիան ծախսել։ Ինչքան որ պետք է մեզ օրգանիզմին, այդքան քիչ չենք վերցնում։ Վերցնում ենք իհարկե ավելին, քանի որ հաճելի է ենթադրենք սնունդը ուտել, սակայն մոռանում ենք ճիշտ սնվան մասին, կանոնների մասին, այո։ Պետք է հիմնականում ածխաջրերը կազմեն մեր սննդակարգի 55%-ը, իսկ սպիտակուցները 15%,
արդեն ճարպերը 30% են կազմում եւ պետք է գոնե փոքրինչ կարողանալ սահմանափակվել դրա մեջ։ Ասեն, որ ծկնեղենի ճարպերը ավելի օգտակար են, քան ենթադրենք մսեղենի մեջ գտնվող ճարպերը։ Դրա համար հիմնականում կարելի է օգտագործել, եթե պետք է որ ուտել ճարպ 30%, այսպես ասած, այդ հարաբերակցությամբ կարելի է նախապատվությունը տալ ծկնեղենին, սակայն չպետք է մոռանալ իհարկե, որ մսեղենի սպիտակուցները շատ օգտակար են մեր օրգանիզմի համար։ Պետք է իհարկե սպիտակուցներ օգտագործել շատ, որով նամանավանդ սպորտով եւ ֆիզիկական ծանր բեռնվածությամբ աշխատող մարդիկ, որովհետև մկանները եւ հյուսվածքները աստիճանաբար թուլանում են, եւ որպեսզի վերականգնենք եւ առողջ մկաններ եւ հյուսվածքներ ունենանք, պետք է անպայման սպիտակուցները մեր կերակրացանկի մեջ բավականին շատ լինեն։ Իսկ իհարկե չենք մոռանում մրգերի եւ բանջարեղենների մասին, որոնք ապահովում են մեզ հանքային նյութերով եւ վիտամիններով։ Այդքան ուտենք, արդեն կչաղանանք։ Ոչ, պետք է ասեմ, որ պետք է ամեն սահմանի մեջ դնել, չափի մեջ, չափի մեջ, եւ հասկանալ, թե մեզ իհարկե ամեն մի անհատ պետք է ինքը աշխատի իր վրա եւ հասկանա իր արդեն ընկալած կլանած էներգիան իրեն ինչքան ժամանակ կարող է բավարարել եւ սահմանազատել շատը քչից, այդքանը պետք է անել։ Իսկ եթե մենք արդեն իհարկե ամանորյա այս օրերին շատ են կերել եւ չգիտենք ինչպես անել, որ հիմա էլ հաղթահարենք այդ ուտելու ցանկությունը, պետք է այնպես անել, ենթադրենք իտալուհիները սկսում էին ախորժակը կոտրելու համար, սկսում էին երկել խոհանոցում, երկել եւ միան ժամանակ ուտել, նրանք փորձում էին փակել, ահա, ինչ որ մի կերպ փորձել են կոտրել ախորշակը, քանի որ երկել եւ միաժամանակ ծամել, այդքան էլ դե երկել են, որպեսզի հետաքրքիր sense հավեսով պատրաստեն տոնորը։ Բայց ոչ մենք երկինք արդեն ծամում են։ Դե քեզ չի խանգարի, բայց ինձ թվում է այնպեսի մարդիկ, ինչպեսին ես Թաթուն ենք, կխանգարի։ Մեզ կխանգարի։ Թաթուն կխանգարի, դրա համար մենք աշխատենք չքիրա։ Ոչ միայն մեզ կխանգարի, այլ մեր ընտանիքին կխանգարի, եթե հարևանությամբ կան մարդիկ, նրանց է կխանգարի, իսկ եթե չենք ուզում որ կան ծև ագրավները, այո, իսկ ֆրանսուհիները այսպեսի մի բան էին անում, նրանք ավելի խորամանկի կարծում եմ քայլ են արել եւ հայելին դրել են խոհանոցում, երբ որ նրանք ցանկացել են ուտել, անմիջապես նայել են հայելուն, տեսել են իրենց արտաքին տեսքը եւ արդեն պատրաստ է։ Ես թվում է նրանց մեջ հայկական արյուն ունի, հրամիտ հայկական արյուն որպեսի նման։ Եվ առհասարակ կարելի է գոտին մի փոքր պնդասնել, ինչ որ մի կերպ կհասկանանք, որ ստամոքսը այդքան մեծ չէ, որ տեղավորի այդքան ուտելիքը, գոնե մի փոքր քիչ գտնենք։ Իսկ ամենահարմար եղանակը կարծում եմ պարզապես ուտելուց առաջ մի բաժակ կամ երկու բաժակ ջուր կամ ցածր կալորիականությամբ հյութ կամ գոնե երեկոյան ժամերին քիչ սնվել, որովհետև դրա արդեն կալորիականությունը ավելի մեծ է ու գիանալու հավանականությունը պես ավելի մեծ է։ Դերևս ավարտեմ մի այսպես ասած ասացվածքով, խոսքով, որ ասում եմ նախաճաշըդ ոչ մեկի մի դուր դուկեր, ճաշըդ կեսը կիսիր եւ դուր ընկերոջդ, իսկ ընթրիկը դուր թշնամուդ։ Ահա, դա արդեն ընկնում է մոտավորապես 7-ից հետո, որ ուտելուց 3-4 ժամ առաջ պետք է սնես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն գանե։ Մենք էլ շարժվենք առաջ։ Առաջ, այո, թշնամի ասացի, քիշեցինք, շարժվենք առաջ։ Սիրելիներս, մենք արդեն հյուրասրահում ենք, հյուրընկալել ենք հայկական նոր խաղերի հեղինակ Սերյան Բեգլարյանին։ Բարի լույս, պարոն Բեգլարյան։ Բարի լույս։ Մի հարց, որը մենք շատ ենք սիրում տալ մեր հյուրերին, ինչպես եք սկսում ձեր առավոտները։ Սովորական յուղական ապրող մարդու պես։ Իսկ սուրճ խմում եք առավոտյան, թե սուրճով եք արթնանում, թե թեյով։ Սուրճ հիմնականում։ Ահա, շատ լավ։ Պարոն Բեգլարյան, այս ինչեր եք բերել մեզ ներկայացնելու համար։ Գնանք մի փոքր ավելի ուշ, գնանք տեսնենք, թե ինչպես դուք այս մտքերը հղացավ այս խաղերի կապած, հետո կներկայացնենք խաղերը։ Խաղերի միտքը առաջացել է 1945 թվականին, երբ բոլորը էր իմ 7 տարի 7 ամիսը։ Այս ժամանակների վեր Ճապոնիայում կատարվեց ռմբակոստյուն
Հիրոսիմայի և Նագասադի վրա։ Ես էլ որպես փոքր երեխա, դե խաղանք զբաղում, մտածում էի, բայց երեխաները մահը ես չէի պատկերացնում, համարում էի, որ դրանք հաշմանդամ են դարձել, և դրանց խաղով պետք է զբաղացնել։ Այդ մանուկ հասակում ես մտածում էի, որ ինչպես կարելի խաղ ստեղծել հաշմանդամ երեխաների մարդկանց համար։ Եվ տարիքը, հասակը աստիճանաբար ստիպելով 1985 թվականիցը ես սկսեցի այդ մտքի վրա աշխատել։ Ցանկությունը առաջացել էր 1945 թվականին, 40 տարուց հետո 1985 թվականին նոր սկսեցի այդ մտքի վրա աշխատել, և այսօր կարողացել եմ 5 խաղից բաղկացած սեղանի խաղ հորինել հաշմանդամների համար, բայց ոչ միայն հաշմանդամների համար։ Ովքեր հետաքրքրված են սպորտի նոր ձև է հանդես գալիս, որ ընտանիքներով կարելի է 5 անդամներ մասնակցի ընտանիքի, պարտադիր է, եթե այս սպորտաձևը կյանքի կոչվի, պետք է նաև, եթե միջմարզային մրցաշար անցնա, պետք է կանայք մասնակցեն, մեկ խումբ, և կանայք ետամարդիկ, խառը խումբ, որովհետև այս սպորտաձևը նվիրված է մեծ հայրենական մեծ պատերազմի հաղթանակին, քանի որ միայն տղամարդիկ չեն այդ հաղթանակը ձեռք բերել, նրանց կողքին եղել են կանայք, հաստոցի վրա աշխատող, թիկունքի բոլոր կանայք, գոլբա ձեռնոց են գործում, և գործում էր մի այսպիսի կարգախոս, ամեն ինչ ռազմաճակատի համար։ Ես հիմնականում այս սպորտաձևը նվիրում եմ հաշմանդամների համար։ Եվ դուք մինչ մեր այս եթերի սկսելը ասացիք, որ բոլորը կապված են հենց հայրենական պատերազմի հետ, և ամեն ինչը, ամեն մի խաղը նկարագրում է այդ։ Ցավոք սրտի մենք չկարողացանք բոլոր խաղերը տեղավորել մեր փոքրիկ համեստ ցեղանում, բայց այնուամենայնիվ տեսնենք ինչ կա, և բացատրենք, և տեսնենք, թե ինչ է նշանակում դրանք։ Ահա 15 քարեր կուբիկի մեջ 15 հանրապետություն է սովետական միության, այսեղ 13, 14, 15, որը նաև Հայոց ցեղան սպանության հարյուրամյակն է։ Պաստորեն 100 քայլից նոր հնարավոր է տեղափոխությունը կատարել, մինչ այդ հնարավոր չէ։ Չի ստացվել ինձ մոտ, գուցե ուրիշի մոտ կատարվի, բայց ես ձգտել եմ, որ 100 քայլում կատարեմ։ Այո, խորհրդարանական 100 թվի հետ կապված։ Կապված, այո։ Այդ տեսնում ենք այստեղ, որ ունենք այսպես դրված շիշ, հա, և ունենք այսպես ինչ-որ ձկնորդական այսպես կարթին նման։ Սովորական կարթերն է։ Ահա, լավ, ներկայացնենք հաջորդը, հետո նոր այս։ Կարթերը ուրեմն 36 կարթն է։ Դասավորում է այնպես, որ մի կարթ կարթերի տատից բաց վիճակով դրվում է սեղանին, տատից մեկը դրվում է երեսին, հաջորդը տատից դրվում է սեղանին, նույն մաստով գնում է, հաջորդը երեսին, և այդպես շարունակ, սրտի վեցից սկսում է, ավարտում սրտի տզով, հաջորդը քարպչի վեցից, քարպչի վեց տուզը, հետո խաչի վեցից խաչի տուզը, հետո ղարի վեցից մինչև ղարի տուզը հերթականությամբ։ Ես պարզապես հիշեցնեմ մեր հեռուստատողին, որ ցավոք սրտի դրա համար կա հատուկ այսպես պլատֆորմ, որի վրա կարելի է տեղավորել և շարունակել խաղը, սա պարզապես մենք ցույց ենք տալիս, իսկ բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված են այս խաղով, հետագայում կարող են մոտենալ և իմանալ ավելի մանրամասները, եթե հետաքրքրված եք իհարկե։ Վարդյան ահաշվիշն է,
որով ապացուցում է սովետական զինված ուժերի և դաշնակից պետությունների Թեհրանում պարտավորություն վերցնում, որ 43 թվականի նոյեմբերին, երբ Թեհրանում հավաքվեցին համաժողովի, եկան այն հայտարարին, որ պետք է երկրորդ ճակատը բացել, դաշնակիցները, բայց իրագործել 44 թվականից, 44 թվականի հունիսից դաշնակիցները ապիչան Ֆրանսիայում սովետական զորքերն էլ Եվրոպայի արևելքից ժշտում գործադրեցին հակառակորդի ուժերի վրա։ Իսկ ինչ ենք անում դրանով։ Ճշգրիտ ժամանակի հաշվարկով նրանք երկրորդ ճակատը բացեցին հակառակորդին։ Երևի ես ճիշտ չբացատրեցի, այ ինչ ենք անելու մենք հենց այդ հաշվով։ Ժամանակ նա հաշվում։ Իսկ որ խաղի դեպքում ենք սա օգտագործելու։ Առանձին խաղ է։ Ժամանակն է հաշվում։ Այո։ Եվ ինձ թվում է շատ հետաքրքիր է, ես շատ եմ սիրում և նանթած զբաղվում եմ այս մի խաղով։ Սրանով ինչ ենք անում։ Դուք բացատրեք, ես ցույց տամ, քանի որ ես գիտեմ ձևը։ Հակառակորդի գլխար ուժերն են Կուրլանդիա թերակղզինը, սովետական զինված ուժերը Ակցանի մեջ են վերցնում հակառակորդի գլխավոր ուժերը։ Ահա, այս խաղի միջոցով էլ բացատրվում է հենց այդ… Այո, շրջափակում է։ Հետո պետք է ես այնպես անեմ, որպեսզի սա այսպես բռնի, չէ, հետո կարողանամ, դե ի տեխնիկական պատճառներով չենք կարողանալ, բայց պետք է շիշը տեղափոխվի, այսպես դուրս գա այս շրջանակի միջից, որպեսզի թե հաղթանակը ձևավորվի, ցույց տվեցվի և խաղնել մեր օգտին գնաց։ Իսկ այ պարոն Բեկլարյան, ինձ շատ հետաքրքիր է խաղերի այս ստեղծման հարցում, ձեզ ով է օգնել կամ միգուցե չեն օգնել, դուք ինքնուրույն մտահաղացում է եղել և ստեղծել այս հինք… Մտահաղացում է իզ մոտ է առաջացել։ Իսկ այս նյութերը հայտնաբերելու, ստեղծելու համար ձեզ ինչ-որ… Խանութիցը լոտ ունեմ գնել, ձևափոխել եք… Կրասկաները թորնիկս է կրասկել… Փաստորեն օգնող ունեք, թորնիկը… Հարսս է օգնել, թորնիկս է օգնել, փայտերը տաշիլ եմ տվել, այդ ձողերը հաստոցով… Խարատի հաստոցով տաշիլ եմ տվել, օղերը նմանապես ակցանա։ Եվ վերադառնանք այս գույնզգույն խաղին, որ ինձ թվում է հիմա հեռուստատողը հերթահոսը այսպես սպասում է, տեսնի թե ինչ է սա ամենախոր այսպես առեկցվածային խաղերից մեկը։ Ընդունենք առաջին 70 քառը, որը ապացուցում է 70-ամյակն է։ Անցյալ տարի կատարեց, առողջական վիճակի պատճառով չհասցրի 70-ամյակի օրը ներկայացնեմ, հիմա ուշացումով եմ ներկայացնում, առաջի տասնյակն է, 1-ից 10 բոլոր թվերը, և հերթականությամբ, յուրաքանչյուր տասնյակ 1-ից 10 է գնում։ Ես այսպես պահեմ, թող օպերատորը ֆիքսի։ Լրիվ։ Այսպես պահենք, այո։ Եվ հետո ինչ ենք անելու սրանք։ Առաջի տասնյակից հանում մեկ քար, ընդունենք 6-ներ, հաջորդ տասնյակից պետք է հանի նաև 6-ը, ընդունենք, եթե հանեց 6-ը, երկրորդ տասնյակը խաղից դուրս եկավ, 7-րդ տասնյակից 6-ը չի հանել, անցնում է հաջորդ 4-րդ տասնյակին, 5-րդ տասնյակին, յուրաքանչյուր տասնյակից պետք է 6-ը լինի, 6-ով վերջացող երկնիշ թիվը, և այդպես շարունակ, եթե 6-ից հետո ծանկացած տասնյակի
վեր ծով վերջացող թիվը հաջորդը հանեց, մեր նույն ժամանակ հանած այդ քարի թիվը գումարում է միավորներին։ Եթե ընդունենք խաղի ընթացքում, խաղը ավարտել է 100 վարկյանում և ընթացքում երկու թիվ հանել է հաջորդականությամբ, հաջորդական թվերը, թվերի նիշերը գումարում է միավորներին, ընդունենք 300 վարկյան այդ խաղը ավարտելու համար, ինքը ավարտել է 100 վարկյանում, 200 վարկյան իրան միավորները կա, երկու թիվ էլ որ հերթականությամբ հանելա, երկուսի թվերն էլ գումարում է իրանց 200 միավորի։ Բարձր, հաստատ վերջում հաղթում է նա, ով ավելի կարճ ժամանակում է հավաքում այս ամեն ինչը եւ բոլոր սպորտը կարճ ժամանակի վրա է։ Այո, շատ լավ։ Շատ շնորհակալություն, հուսանք ապագայում դուք նոր խաղեր նաեւ կմտածեք, թե չունեք այդպիսի պլաններ։ Իսկ մեկը լավ տեղավոր են։ Ահա։ Ինչ կա պլաններ ապագայի հետ կապված այս խաղերի համար, ինչպես է կյանքի կոչելու, ովքեր են իմանալու սրա մասին։ Հիմա ես դա դեռ չեմ կարող ասել, բայց պետք է մարզային սպորտ կոմիտեն ուշադրություն դարձնի, մարզի վետերանների կազմակերպությունը, երկրապահպանական ջոկատը պետք է ուշադրություն դարձնեն, որպեսի հարցը լուծում ստանա։ Մենք էլ մեր եթերից, մեր Ֆորտունա Լորուզ մարզայինի այսպես անունից ասում ենք, որ շնորհակալություն ենք հայտնում նախ, որ այսքան ժամանակ կտրեցիք եւ ցուցադրեցիք մեզ։ Հուսանք հերոստատողների կողմից ասիրվեց եւ նրանք ուշադրություն կդարձնեն, եւ ինչու՞ չէ, նաեւ կարող են հայտնվել մարդիկ, ովքեր կցանկանան այս խաղը ավելի մասսայական դարձնեն։ Դե հողանավորը պետք է դրա։ Այո, հենց խոսքն էլ հենց դրանում էր, որ կլինեն, հուսանք կլինեն մարդիկ, ովքեր կնային եւ կհավանեն եւ կցանկանան, որ այս խաղը մասսայական դարձվի։ Եվ վերջում, քանի որ շատ քիչ առաջ ամանորն էր, տոնական օրեր էին եւ ցավոք սրտի մեր ժամանակը արդեն կամաց-կամաց մոտենում էր ավարտին, ձեր սրտի խոսքը մեր լոռացիներին, ինչու՞ չնայev մեր հայ ազգին, եւ եթե ողջունելու խոսք ունեք, խնդրեմ եթերը ձերն է, կարող եք ողջունել բոլորին։ Ինչ ասեմ, մեր լոռուժ ժողովրդին եւ այս ժողովրդին, երկրի խաղաղապահ մեր ժողովուրդը, ոչ պատերազմի տարիներին մեր ժողովուրդը արդի պայթուն չի լսել, վարոդի հոտ չի շնչել, ոչ մոլորատի ես կամենում խաղաղություն, ոչ մի երեխա առանց ծնողի ծերունի չի դառնա, խաղաղություն որ ցանկացած մարդու համար քաղցրի ամեն ինչ, քաղցրի ամեն ինչ։ Ես մեր լորվա ժողովրդին կամենում եմ լավագույնը, ինչ երազանքներ որ փայփայել են 2016 թվականին ի կատարած լինի, յուրաքանչյուր ընտանիքում թող ժպիտ լինի, ոչ մի մայր հիշ չապրի։ Շնորհակալություն, մենք էլ ձեզ մաղթում ենք քաջ առողջություն։ Առողջություն, այո, որպեսզի կարողանաք նոր խաղեր ստեղծել եւ ներկայացնել մեր ժողովրդին։ Եվ սիրելի բարեկամներ, նորից հիշեցնեմ, որ մեր հյուրն է հայկական նոր խաղերի հեղինակ Սերյան Բեկլարյան։ Պարոն Բեկլարյանին ճանապարհենք, մենք էլ շարժվենք առաջ, սիրելիներս, մնացեք մեր եթերում։ Սիրելիներս, մենք մեր հաղորդման արդեն 4-րդ բաժնում ենք եւ տեսնենք տարբեր ժամանակաշրջաններում ինչ դեպքեր ծնունդներ են տեղի ունեցել հենց այսօրը։ Եվ առաջինը 69 թվականի հունվարի 15-ին Օթոնը Հռոմում զավթում է իշխանությունը, իրեն հրճակում է կայսեր, սակայն կառավարում է ընդամենը 3 ամիս, որից հետո գործում է նա ինքնասպանություն։
ինքնասպանությունը չլիներ, շատ լավ դեպք կլիներ։ Իսկ 1541 թվականին Ֆրանսիայում թագավոր Ժան-Ֆրանսուա Ռոբեր Վալին հանձնարարում է Կանադայում հիմնադրել նոր Ֆրանսիա գավառ։ 1559 թվականին Եղիզաբեթ առաջինը թագադրվում է Անգլիայի թագուհի։ Իսկ 1582 թվականին Ռուսաստանը լիտվական միությունն է, զիջում է Լիվանիա և Էստոնիային։ Բրիտանական ամենամեծ թանգարանը 1759 թվականի հենց այսօրն է կառուցվել։ Իսկ 1892 թվականին Ջեյմս Նեյսմիթը հրապարակում է բասկետբոլի կանոնները։ 1943 թվականի այսօրը ավարտվում է ԱՄՆ-ի պաշտպանության նախարարության շենքի Պետագոնի կառուցումը։ Իսկ 1919 թվականին Բոստոն քաղաքը հեղեղվեց օշարակով, այն հրդեհվել էր ալկոհոլային գործարանի օշարակի հսկայական պահեստից, զոհվեց 21 մարդ։ Իսկ այսօրը Եգիպտոսում սիրելիները նշվում է ծառ տնկելու միջազգային օրը։ Շատ լավ։ Իսկ 1795 թվականին հենց այսօրն է ծնվել Ալեքսանդր Գրիբայեդովը, ռուս գրող, ճանաչված մարդ, որին մենք ճանաչում ենք բոլորս։ Այո, հայ խորհրդային ճարտարապետ Սոզմանուկյանը 1911 թվականի այսօրն է ծնվել։ Իսկ այսօրը, բայց 1916 թվականին Գրիգոր Տեր Գրիգորյան, հայ դրամատուրգ, ԽՍՀՄ վաստակավոր արտիստ եւ արվեստի գործիչ, նա ծնվել է հենց այսօրը։ Այո, Եգիպտոսի երկրորդ նախագահ Գամալ Աբդ ալ-Նասերը 1918 թվականի այսօրն է ծնվել, մահացել է 1970 թվականին։ Ինձ թվում է լեզվաբանները այս մարդուն ավելի շատ կճանաչեն, որովհետև 1924 թվականին Ալեքսանդր Մարկարյանն է խորհրդային լեզվաբան, ճանաչված մարդ եւ ունի մի շարք գրքեր, որոնք հենց լեզվաբանության հետ են կապված։ 1929 թվականին ծնվել է Մարտին Լյութեր Քինգը։ Նա, ինչպես գիտենք, ամերիկացի քահանա է, սևամորտ ամերիկացիների իրավունքների պաշտպանը, նաև խաղաղության Նոբելյան մրցանակակիր։ Մահացել է 1968 թվականին։ 1945 թվականի այսօրն է ծնվել հարգելի բարեկամներ Մելանիա Աստվածոտրյանը, ով մանկավարժության ասպարեզում ուներ վաստակավոր գործիչ, կոչումը մանկավարժական գիտությունների դոկտոր եւ պրոֆեսոր։ Իսկ 1981 թվականի այսօրը ծնվել է բոլորիս կողմից շատ սիրված Պիտբուլը։ Կարճ հապավում է փաստորեն Արմանդո Քրիստիան Պերես, ամերիկացի երգիչ, ռեպեր, երգահան եւ նաեւ երաժշտական պրոդյուսեր։ Պերես։ Իսկ մենք շարժվենք առաջ, հարգելի հեռուստատեսողներ, տեսնենք ինչ ենք առաջարկում, առաջարկում ենք, ինձ թվում է 6 կադր, որից հետո նորից կլինենք բաց սենյակի տաղավարում եւ իհարկե կասենք ինչ Տատիկի դեղատոմս։ Ինչպես խոստացանք, մենք ասում ենք ձեզ այս բաժնում խոսում ենք տատիկի դեղատոմսերի մասին։ Շնորհակալություն ենք հայտնում այս շատ սիրելի տատիկներին, ողջունում ենք ձեզ, որ մեզ առաջարկում եք գեղեցիկ, այսպես բավականին դյուրին տարբերակներ մեր հեռուստադիտողին առաջարկելու համար, եւ հուսով եմ դուք էլ օգտվում եք դրանից։ Եվ առաջինը, որ ուզում եմ խոսել, դա գինու օգտակարության մասին է, ասում է, որ 1 բաժակ գինին հավասարազոր է մարզադահլիճում 1 ժամ ակտիվ մարզվելուն։ Եվ Այն կարմիր գինու մեջ եղած ռեզերվատրոլը ունի նաև հակաուռուցքային, հակաբորբոքային, արյան մեջաքարի պարունակությունը իջեցնող, սրտի աշխատանքը կարևոր կարգավորող կարևոր ֆունկցիաներ, այնպես որ գինու օգտակարությունը մեր օրգանիզմի համար շատ կարևոր է։ Այո, առիթից օգտվենք, ես էլ շնորհակալություն այդ բոլոր տատիկներին մեզ դեղատոմսերը ներկայացնելու, այսպես տնային պայմաններում բուժվելու համար, եւ իհարկե նաեւ, ինչպես տեսնում եք, ոչ բոլորն են նրանք հենց տատիկների դեղատոմսերը, պարզապես տատիկների խորհրդով, նաեւ գիտնականների հետ կատարած հետազոտությունները, եւ շարունակենք եւ ներկայացնենք ճապոնացի գիտնականներին, ովքեր առաջ են քաշում հետեւյալ վարկած, արգելի բարեկամներ, դեսա իհարկե ինձ թվում է հիմա բոլորին կասեն, ոնց սաղ կյանքներս կարտոլ կերանք, հիմա ասում եք, որ այսինչ է կասում, բայց կա հետաքրքիր մի հետազոտություն, որը ինձ թվում է պետք է ուշադրության կենտրոնում պահել։ Ճապոնացի գիտնականները հատուկ հետազոտությունների շնորհիվ եկել են այն եզրակացության, որ կարտոֆիլի հաճախակի օգտագործումը կարող է հագեցնել երկրորդ տիպի դիաբետի շաքարայի զարգացմանը։ Մասնակիցները վերլուծել են տասնյակ հիվանդներին եւ ուսումնասիրություն են կատարել եւ հետազոտել են նրանց շաքարախտի, այսպես դիաբետի առաջացման պայմանները, թե որոնք են, եւ միաժամանակ ուշադրություն դարձնելով այն հիվանդների կենսակերպին, որոնց մոտ ախտորոշվել է երկրորդ տիպի շաքարային դիաբետը, պարզվել է, որ նրանք սննդում օգտագործել են շատ կարտոֆիլ։ Կարտոֆիլը հայտնվել է հասակար այսպես ուտելիքների ցանկում այն պատճառով, որովհետև նրա մեջ շատ է պարունակում օսլայի մեծ
մեծ չափաբաժին, հա, դրանում քիչ են օգտակար բուսական մանրաթելերը, վիտամինները եւ հանքային նյութերը։ Հենց աշխարհջերի մեջ պարունակությանը մեջ էլ պարունակում է երկրորդ տիպի շաքարային դիաբետի այսպես հարուցիչները, որոնք էլ մեր մոտ արդեն ավելացնում են։ Սրանք էլ կապված կարտոֆիլի հետ, բայց ինձ թվում է մենք մեր կյանքը չենք պատկերացնում առանց կարտոֆիլի։ Առանց, այո, առանց կարտոֆիլի։ Առանց սրիների։ Ոչ մի սարսափելի բան չի լինի, եթե մենք օրական օգտագործենք 1 բաժակ գազավորված հյութ, թաթուլ, բայց ամեն դեպքում ասեմ ինչ է պարունակում։ Վաստորեն պարունակում է գազավորված հյութի մեջ մի փոքր շաքար եւ մնացածը արդեն բոլորը սինթետիկ նյութեր են, որը որ բնականաբար եւ ստամոքսի աշխատանքի եւ ամբողջ մեր օրգան համակարգի վրա կարող է վատ ազդեցություն ունենալ։ Իսկ կան նաեւ գազավորված ըմպելիքներ, որ այդ մի փոքր շաքարի փոխարեն նույնպես էլի ավելացած բազմաթիվ սինթետիկ նյութեր, որոնք էլ արդեն այդ քիմիկատների հետ խառնվում է եւ հաճախակի օգտագործումը բավականին վնասակար ազդեցություն կարող է թողնել։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Բայց ինչ խոսք կան դեպքեր, որ չես կարող, արդեն ընկել ես կախվածության մեջ եւ սիրում ես խմել այդ ըմպելիքները։ Շառնակենք առաջ գնալ, հարգելի բարեկամներ, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը, որովհետև մենք մոռացել ենք, թե ինչ էր հիմա, այսպես ընկղմվեցինք այս տարերի մեջ, ֆրիների եւ գազավորված ըմպելիքների մեջ, սովածացանք, շարժվենք առաջ եւ կլինենք նորից տեղավորում։ Հարգելի հեռուստատողներ, արդեն կամաց-կամաց մոտեցանք մեր այսօրվա հաղորդման ավարտին, բայց իհարկե նորից կվերադառնանք։ Պարզապես այսօր ենք մենք ձեզ բաց թողնում, կարող եք գնալ զբաղվել ձեր գործերով, բայց մինչ այդ լսեք օգտակար խորհուրդներ, որոնք կարող են ձեզ օգնել օրը ճիշտ կառուցելու կամ առհասարակ կյանքում օգտագործելու համար։ Կամ առհասարակ վատ երևույթները մեր կյանքից հեռացնելու համար, որպեսզի կարողանանք ավելի ճիշտ դասավորել, ճիշտ չարժվել մեր արժև դրված, այսպես ասած, կյանքով եւ ճանապարհով։ Եվ առաջինը, որ ուզում եմ ներկայացնել, ազատվեք անընդհատ ձեր ճիշտն ապացուցելու այսպես պարտականություն, ասեմ թե ինչ ասեմ, որովհետեւ առաջինը ապրեք ինքները ձեզ համար եւ մի փորձեք ինչ որ մեկին ինչ որ բան ապացուցել, ես են նայեն մի խոսքով։ Եթե հայտնվել եք այսպես պատի արժև, հարգելի բարեկամներ, ավելի լավ է ոչ թե ձեր գլուխը ջարդվի, այլ պարզապես շրջանցեք այդ ամենը։ Այո։ Եթե թողեք վերահսկողությունը, կան դեպքեր, որ մարդիկ ամեն ինչ սիրում են վերահսկողության մեջ լինի, ամեն ինչ ժամանակին, կամ բաներ, որոնք պետք է թողնել ինքնահոսի, որովհետև այդպես էլ ավելի լավ կլինի եւ դուք էլ արդյունքից ավելի գոհ կլինեք։ Հաջորդը, որ ուզում եմ ներկայացնել, հետաքրքիր այս մը բոլորիս համար, մեղքի զգացումը բաց թողեք։ Մի անընդհատ ձեզ տանջեք այդ զգացումով, որ ինչու սա այսպես չարեցի, կամ ինչու չօգնեցի, կամ ինչու վատ արեցի։ Պարզապես էլի ուզում ենք ասել, որ շարժվեք առաջ եւ մի կենտրոնացեք եւ մի տանջեք ձեր այսպես մեղքի զգացումով։ Այո, հենց դրա հետ կապած էլ, հարգելի բարեկամներ, դադարեցեք բացասական այսպես մտքերով, դա բացասական քննադատության վերաբերվեք ձեզ այն մարդիկ, ովքեր հիմնականում իրենց դատապարտում են, ասում են, որ ահա ես ինչու այսպես արեց, արդեն արել եք եւ գնացել, այնպես որ ինչպես ասում են, չեն փոշմանում արածի համար, այլ փոշմանում են չարածի համար։ Այո, դա դադարեք անընդհատ բողոքելուց, մի որովհետեւ ոչ մեկ իր լավը, այսպես հարևանը իր լավը ձեզ չի տա, ինչ ունեք սահմանափակվեք եւ ձգտեք ավելի լավին հասնել եւ անընդհատ մի տրտմեք եւ մի բողոքեք։ Եվ հրաժարվեք քննադատությունից այս դեպքում, արդեն ձեր հարևաններին կամ ձեր բարեկամներին մի հետ քննադատեք մարդկանց, զուտ նրա համար, որ նրանք ձեզանից տարբերվում են։ Մի տանջվեք, մի չարչարվեք, ինչ որ տպավորություն թողնեք ինչ որ ուրիշների վրա։ Հիշեք, որ հասարակ լինելը ավելի լավն է դարձնում մարդուն եւ ավելի տպավորիչ ու ավելի գեղեցիկ։ Դադարեք ընդդիմանալ փոփոխություններին, որովհետեւ ամեն մի նոր փոփոխություն դա ինչ որ մի նոր բանի սկիզբ է եւ կարող է ավելի հետաքրքրացնել ձեր կյանքը, այլ պարզապես ոչ թե ընկղմվել միագույն շորերի մեջ կամ միագույն գույների մեջ եւ մնալ մինչեւ կյանքի վերջը հավերժ այդպես։ Մի ընդդիմացեք փոփոխություններին։ Մի պիտակավորեք մարդկանց, առաջինը տեսեք ձեր վատությունը, առաջինը փորձեք շտկել ձեր սխալները, հետո նոր սկսեք բողոքել կամ ընդհանրապես շատ վատ է, մի բողոքեք, ապրեք ձեր կյանքով։ Եվ մենք գեղեցիկ ենք այնքանով, որքանով մենք մեզ համարում ենք այդպիսին, դա էլ ասում ենք, որ բաց թողեք անցյալը, որովհետև միշտ ապրելով անցյալով, որ անցյալում ես այսպես, անցյալում նա այնպես, ես ընդդեմ, այլ պարզապես ապրեք այդ օրվա կյանքով, հարգելի բարեկամներ, մի քննադատեք, մի մտեք ուրիշի գործերի մեջ, այլ պարզապես մոռացեք այն ամեն ինչը եղել է եւ գիտակցեք, որ ձեր առջևում կան նոր խնդիրներ, նոր ապագա, նոր պայծառ լույս, որը ձեր դեր սպասում է։ Այո, ձգտեք լավին, սիրելիներս,
քանի որ այս տարի կրկնակի գրակե կապիկի տարի է, իսկ կապիկն ինչ է սիրում, կրկնակի աշխատասիրություն է սիրում, մենք էլ ձեզ մաղթում ենք կրկնակի, երակի, քարակի աշխատասիրություն, ձգտեք, հասեք, նոր գործեր արեք և եղեք բարի, եղեք բարիավ, մնացեք լավ։ Այսօր այսքանը։ Հաջողություն։